Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, եթերում եմ մի անգամ խոհանոցում խոհարարական շոուն։ Ես Արեգն եմ և ունեմ մեծ նպատակ դառնալու խոհարար, այդ իսկ պատճառով իմ ճանապարհը ուզում եմ կիսել ձեր և իմ հյուրերի հետ։ Ուզում եմ ձեզ ներկայացնել իմ հյուրին, ով հանդիսանում է Նանե Պարա ինստիտուտի գեղարվեստական ղեկավարը և իմ մայրը։ Բարև, մամ։ Շատ շնորհակալ եմ, որ ընդունեցի իմ հրավերը և այսօր իմ կողքին օգնելու ես ինձ, քանի որ իմ հաղորդման առաջին հյուրը դու ես, կարելի ասել, որ հաղորդման բացումը կանենք միասին։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Շատ լավ, այժմ ես դարակից կանեմ այն բաղադրիչները, որով մենք պիտի պատրաստենք այսօր մեր ուտեստը և ուզում եմ, որ դու գուշակես, թե ինչ պիտի պատրաստենք այսօր։ Փորձենք։ Սկսենք։ Իմանալով քո նախասիրությունները, կարծում եմ, որ չեն դժվարանա, բայց փորձենք։ Փորձենք։ Կարծում եմ, ես բաղադրիչից արդեն պիտի գուշակես, ինչ պիտի պատրաստենք։ Երևի թե ցեզեր։ Այո, մենք այսօր կպատրաստենք ցեզեր։ Եվ քանի որ ես չեմ ուզում, որ մենք սահմանափակվենք մեր կարծիքով, մենք զանգարենք պատահականության սկզբունքով հավաքված հեռող սահմանին և կխնդրենք մեր հեռուստադիտողին, որպեսզի նա մոտենա մեր տաղավար և փորձարկի մեր պատրաստված աղցանը։ Ինչ ասես? Համաձայնեմ։ Շատ լավ։ Ասա 0 ինչ։ 091 091 56 56 87 Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ անհանգստացնում են մի անգամ խոհանոցում խոհարարական շոուից։ Ես Արեգն եմ, վարում եմ այս հաղորդումը և այսօրվա իմ հյուրը Պարուսից Նարինե Տոպոլյանն է։ Մենք այսօր պատրաստելու ենք աղցան և ունենք ցանկություն, որպեսզի դուք մոտենաք մեր տաղավար և փորձարկեք մեր պատրաստած աղցանը, եթե իհարկե դեմ չեք։ Ձեր տաղավարը։ Մեր տաղավարը գտնվում է Դավթաշենում։ Գյումրիում եք։ Շատ լավ, շնորհակալ եմ արձագանքի համար։ Շատ լավ։ Տեսնում ես, զանգարեցինք և պատահականության սկզբունքով հասանք քո սիրելի քաղաք Գյումրին։ Բայց արդեն Գյումրիում էլ կիմանան, որ մեր հաղորդումը գոյություն ունի և հուսով եմ, որ կնայեն մեր հաղորդումը Գյումրիից։ Իսկ կարող է հնարավոր լինի մի անգամ այնտեղ կազմակերպենք։ Մի գուցե։ Շատ դավարի ուրիշ համար փորձենք հավաքել։ Փորձենք։ 096 85 նմացած տվերն էլ դու ասես։ 21 Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ անհանգստացնում են մի անգամ խոհանոցում հեռուստաշոուից։ Ես Արեգն եմ, ով վարում է այս հաղորդումը և այսօրվա իմ հյուրը Պարուսից Նարինե Տոպոլյանն է։ Մենք այսօր պատրաստելու ենք ցեզեր աղցան և ունենք մեծ ցանկություն, որպեսզի դուք մոտենաք մեր տաղավար և փորձարկեք մեր պատրաստած աղցանը, եթե դեմ չեք իհարկե։ Դեմ չեմ լինի, ուղղակի կասեք տաղավարը, որտեղ է, որպեսզի հասկանամ, կարող եմ մոտենալ, թե չէ։ Մեր տաղավարը գտնվում է Դավթաշենում, ես կոնկրետ հասցեն կուղարկեմ հիմա։ Եղավ, մոտ 30 րոպեի ընթացքում կարող եմ մոտենալ։ Շատ լավ, շնորհակալ ենք, սպասենք ձեզ։ Եղավ։ Փաստում եմ, մեր բախտը բերեց և մեր հեռուստադիտողը ասաց, որ 30 րոպեից կմոտենա, այդ պատճառով մենք պետք է սկսենք մեր պատրաստման ընթացքը, որ երբ որ հեռուստադիտողը մոտենա, արդեն մեր աղցանը պատրաստ լինի։ Շատ բարի։ Նորից թվեմ բաղադրիչները, ցեզեր աղցան պատրաստելու համար մեզ պետք կգա հավի կրծքամիս, պարմեզան պանիր և հազարիթ հերթիկներ, սոուսի համար մենք օգտագործենք մայոնեզ, լիմոն, այստեղ ունենք համեմունքներ, կարող ենք օգտագործել սխտոր, չորացած կամ սովորական, տարբերություն չկա, ահա, ունենք սոյայի սոուս, աղ և սև պղպեղ։ Շատ լավ, կարծում եմ կարելի է սկսել սոուսի պատրաստումից, քանի որ սոուսը պատրաստելուն մի քիչ ժամանակ է գնելու։ Այո, սկսենք։ Ուրեմն մեզ պետք է գա մայոնեզը, որտեղ մայոնեզը սոուսի հիմքն է։ Առաջարկում եմ սրանք դնել այս կողմում, քանի որ այս փուլում մեզ պետք չեն գալու սրանք։ Շատ լավ, ուրեմն մայոնեզին ավելացնում ենք սոյայի սոուս, ավելացնում ենք մի փոքր սխտորի փոշին, ներկարկյան։ Ինչ է տարկիրը, միշտ ես երեխաներին եմ սովորեցնում, իսկ հիմա կեզ սովորեցնում։ Այո, այսօր ես եմ կեզ սովորեցնում։ Հետև խոհանոցը քոնն է։ Այո։ Ահա կավելացնենք մի փոքր սխտորի փոշի, կավելացնենք խոտերի տեսականի,
Կարծում եմ կարող ենք աղն ու սև բիբարը թողնել վերջում ավելացնել, քանի որ նույն սոյայի սոուսը բավականին աղի է եւ այնպես չստացի, որ մեր ուտեստը շատ աղի ստացվի, քանի որ մեր հյուրը կարող է չհավանել մեր աղցանը։ Իսկ մենք բնականաբար դա չենք ուզում։ Ահա, հիմա ստացված զանգվածը պիտի խառնենք իրար։ Հիմա եթե դեմ չես, քեզ մի քանի հարց ուղեմ։ Դու Նանե Պարաինստուդիայի գեղարվեստական ղեկավարն ես եւ կպատմես 25 տարի։ Օ, վերջին 25 տարին կպատմես, թե որտեղից եկավ այդ ստուդիան բացելու միտքը, արդյոք միայնակ աղջկան 25 տարի առաջ դժվար չէր բիզնես հիմնելը, դժվար չէր այդպես մեծ խումբ հավաքելը եւ մեծ արդյունքի հասնելը։ Առաջի հերթին ասեմ, որ այդ թե ինչու՞ն է մեր սերնդի եւ ձեր սերնդի տարբերությունը, որ շատ բաներ դուք նայում եք բիզնեսի պրիզմայով, բայց մենք երբեք որպես բիզնես մեր գործը չենք դիտարկել եւ սկսելուց միայն կար մեծ ինտուզիազմ, սեր բարի նկատմամբ, սեր երեխաների նկատմամբ եւ շատ մեծ ցանկություն փոխանցել մեր գիտելիքները երեխաներին։ Դա կարծես թե որպես բիզնես դա չի դիտարկվել երբեք։ Հասկացա, շատ լավ։ Ինքը չի էլ բիզնես, ինքը չի։ Որտեվ եթե բիզնես լինի, ինքը այն արդյունքը չի ունենա, ինչ որ կա։ Կարող է դա բաղադրիչ մասն է եւ շատ կարեւոր մասն է, բայց ամենայն դեպս Նանե Պարային ստուդիան մի քիչ զերծեր այդ գաղափարից եւ այդ տեսակետից։ Հիմա մեր սոուսին կավելացնենք կիտրոնի հյութը, բնականաբար չափավոր բաժնով, որպեսզի շատ թույլ չստացվի։ Կարծում եմ ժամանակը հասել է, որ մենք լվանանք 1000-ի թերթերը եւ հետո տապակենք մեր միսը։ Բայց 1000-ի լվացման գործը ես քեզ եմ վստահում, իսկ հավը դու ես տապակելու։ Անպայման, ինչպես միշտ։ Այո։ Իսկ այս սերունդը հիմնվա սերունդը հանրապես ցանկություն ունի սովորել ձեր ստուդիայում, սովորել հայկական բարեր եւ ոչ միայն։ Հանրապես այս սերունդի մեջ սեր կա բարի նկատմամբ, թե ոչ։ Մեզ մոտ գալիս են երեխաներ, գալիս են նպատակային, գալիս են այն երեխաներ, ովքեր որ ուզում են սիրուն գեղեցիկ բարել, ունենալ լավ կրթություն։ Իսկ ինչ վերաբերվում է հայկականին, այո, երեխաները եւ ծնողները ձգտում են հայկականին։ Հայկականին։ Մենք այդ երեխաների հետ ենք աշխատում։ Հասկացա։ Հայկական բարը շատ գեղեցիկ է, մերն է, շատ ենք կարևորում հայկական բարը։ Հասկացա։ Շատ լավ, դու 1000-ը նվացիր արդեն։ Այո։ Ես քեզ հիմա կտամ տախտակ եւ դանակ եւ միասին կկտրատենք։ Այո։ Սեղմում ենք միմյանց, հասյանը, կարլիա։ Եվ դու կտրատիս։ Եվ պոչերը չպետք է լինեն աղցանի մեջ, ծանկացած հաստ պոչ, ծանկացած հաստ մասնիկ, որը կխանգարի աղցան ուտելուն, չպետք է լինի աղցանի մեջ։ Այսինքն աղցանի մեջ այս մասերը, որոնք հաստ են, պատառաքաղի վրա դժվար են մնում, այդ մասերը չպետք է լինեն։ Մինչ այդ մենք տապակը կդնենք, որ տականը ձեթի հետ միասին, որպիսի տապակենք մեր հավի կրծքամիսը։ Հերոստատողին ասեմ, որ եթե հարցեր առաջանան, որ ինչի Արեգը սիրում խոհարարությունը, ասեմ, որ նա շատ է սիրում ուտել առհասարակ, եւ նա երբ ծնվեց, այդ դերանով ասպիսի շարժումներ էր անում, որ շատ նման էր ուտելուն, հենց առաջին վարկյաններից։ Շատ է սիրում ուտել եւ ես էլ որպես աշխատող մամա շատ քիչ ժամանակ ունեմ պատրաստելու, հանգստացնելու, դրա համար ինքը, ինչպես ասում են, իր գլխի ճարը տեսա։ Պատրաստում է շատ համեղ նախաճաշեր, հյուրասիրում է բոլորին, հետո անցանք կամաց-կամաց ճաշերին, ես էլ օգտվեցի այդ առիթից, որ Արեգը համեղ է պատրաստում եւ այլևս խոհանոց չես մտնում։ Եվ այլևս շատ քիչ եմ խոհանոց մտնում։ Շատ հետաքրքիր ընթրիկներ է պատրաստում եւ անում է շատ սիրով եւ բոլորի համար։ Առաջինը իհարկե իր համար, որ ինքը կուշտ լինի, երջանիկ լինի, բայց բոլորի համար։ Արեգի պատրաստած առաջին ուտելիքը ես շատ լավ չեմ հիշում, բայց եթե չեմ սխալվում, եղել է աղցան, եթե չեմ սխալվում, օլիվիե։ Այս բարագավ ինքը ոչ թե իմ օրինակով է մեծացել, այլ իմ մայրիկի եւ իմ սկեսուրի, որովհետեւ երկուսն էլ հրաշալի ձեռք ունեն,
մայրիկը շատ համեղ էր պատրաստում, հիմնականում պատրաստում էր վրացական, աբխազական և հայկական ուտեսներ, իսկ Արեգի տատիկը, մեր սիրելի Սոնիկը, ինքը իրանահայ է, դրա համար փայլուն տիրապետում է այդ արվեստին, պարսկական խոհանոցին և այն սերը և նվիրումը, որ ինքը ցուցաբերում է ուտելիքի պատրաստման պրոցեսին, դա ուղղակի ֆանտաստիկ մի բան է։ Եթե ինքը, չէ՞ Արեգ, եթե ինքը պետք է բրինձ դնի, դամի, այսինքն այդ պրոցեսը մեր իրամոց սկսվում է առավոտյան 5-ից 10-ից։ Չնայած նրան, որ իր տարիքը բավականին բարձր է, նա առավոտյան 5-ից սկսում է պատրաստման ընթացքը, որ չգիտեմ, մենք երկուսին իր թորները գան և միասին ճաշեն։ Այո, Արեգ այդ թորներից մեկն է և ճիշտ է, իմ սկեսուրը բոլորին հավաքում է իր հյուրընկալ սեղանի շուրջ։ Արեգը ինչ տեսել է, դա երևի իր մեջ կա, գենը, խոսում է գենը, այդպես, և տատիկից սովորել է համեղ կերակուրներ պատրաստել, անում է, որ պարսկական ուտելիք էլ կարող անասարքի, իր նման ոտեղ շատ համով ուտեսներ ունեն իրենք։ Ահա, հիմա արդեն մի եկավ այն ժամանակը, որ սոուսը խառնենք հազարի կրթիկներին և վերջում ավելացնենք հավի կրծքավիսը։ Շատ լավ, մամ, հիմնականում դու խանութ ես գնում մեքենայով, ինձ միշտ մի հատ հարց է հետաքրքրել, արդյոք քեզ վարորդները զիջում են տեսնելով կին վարորդ մեքենայի ղեկին, արդյոք քեզ զիջում են վարորդները կամ ինչպես ես դու վերաբերվում մեր հիմիկվա երթևեկությանը, մեր հիմիկվա ճանապարհներին։ Ես ընդհանրապես շատ եմ սիրում վարել և ինձ թվում է, որ տարբերություն չկա, կին է, տղամարդ է, եթե կա փոխադարձ հարգանք և եթե մարդիկ տիրապետում են երթևեկության կանոններին, ապա ամեն ինչ շատ հրաշալի է լինում, ես էլ եմ զիջում, ինձ էլ են զիջում, աշխատում եմ այնպես վարել, որպեսզի չստեղծվեն վթարային իրավիճակներ, շատ հարգանքով, մեծ սիրով։ Հասկացա, իսկ առասարակ լինում է, որ քեզ մեքենայի ղեկին ճանաչում են որպես Նարինե Տոպոլյան, որպես Նանե Պարահինստուդիայի գեղարվեստական։ Հիմա արդեն ոչ, առաջ շատ էին ճանաչում, ես ասեմ, որ հեռուստատեսությունը ինքը շատ հրաշալի և շատ կախարդական մի բան է, ունի շատ մեծ ուժ, մենք հայտնի դարձանք հենց հեռուստատեսության շնորհիվ, որտեվ այն ժամանակ, երբ երիտասարդը շատ-շատ էին հրավիրում եթերների, հետաքրքրությունը առհասարակ դեպի պարարվեստը այն ժամանակ և դեպի մեր անձը շատ-շատ էր, հիմա չեն ճանաչում։ Մամ, մենք վերջացրեցինք ամեն ինչ, պատրաստման ընթացքը ավարտված է, մնում է ափսները ձևավորենք, նշեմ նաև, որ մեր հյուրը արդեն տաղավարում է, մեկ րոպե սպասեք, հիմա ձեզ կհրավիրենք ներս։ Կարծում եմ ախսանը արդեն կարող ենք դնել ափսների վրա։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես նկատեցիք, մեր սեղանին երկու ափսը է դրված, չնայած դրան, որ մենք երեք հոգով ենք, ես, մեր հյուրը և մեր երկրորդ հյուրը, ով պիտի փորձարկի մեր ախսանը, բայց իմ մայրիկը միս ընդհանրապես չի օգտագործում, այդ պատճառով ախսանը կփորձարկենք ես և մեր հյուրը, համեցեք։ Բարև ձեզ, ես Արեգն եմ, հաղորդավարը և այսօրվա իմ հյուրը Նարինե Տոպոլյանը, Նանե Պարահինստուդիայի գեղարվեստական ղեկավարը և իմ մայրիկը։ Ուրեմն այսօր պատրաստել ենք Ցեզար ախցան դասական ձևով, որի մեջ մտնում է հավի կրծքամիսը, պանիր, մանրացրած և հազարի թերթիկները, խնդրեմ, փորձենք։ Փորձենք, լավ, արի ես կողմից ես փորձեմ։ Արեգ, իրոք ստացվել է, շատ համեղ է։ Իսկ ինչ-որ նկատառումներ, որ կուզենայիք անել։ Չէ, լրիվ նորմալ է, որտեղ պանիրը արդեն աղի փոխարեն հարցել ուտել է։ Հասկացա։ Շատ համեղ էր։ Շատ լավ է այսպիսի մի հարց, երբ որ մենք ձեզ զանգահարեցինք, որտեղ էիք գտնվում արդյոք այդ ժամանակ։ Ճիշտ ասած, աշխատանքի վայրում է և պատրաստվում է ընդմիջման, ստացվեց եթերում ընդմիջում անել ու շատ համով արդյոք փորձել։ Բնային դեպս շատ շնորհակալ ենք, որ ընդունեցիք մեր հրավերը և մեզ հետ միասին փորձեցիք մեր պատրաստածը և կուզենայինք, որ դուք մեզ խորհուրդ տաք, թե ինչ կարելի է պատրաստել մյուս հյուրի հետ միասին։ Նու
Ես մտածում եմ երևի տակու տեսնել իտալական խոհանոցից, միգուցե պաստա։ Պաստա։ Մենք անպայման նկատիկ ունենանք եւ սիրելի հեռուստադիտողներ, մեր հաջորդ հյուրի հետ անպայման կպատրաստենք ինչ որ պաստայի մի տեսակ։ Շատ շնորհակալ ենք ձեզ մեր հրավերանքի համար։ Դե ինչ, սիրելի հեռուստադիտողներ, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք մյուս շաբաթ, հաջողություն։